Իսկ մենք այս պահին սկսում ենք հայկական երգերով լի գեղեցիկ երեկո և առաջին իր մասնակցին կներկայացնի հայկական շնչով Շուշանիկ Արևշատյան։ Կազանյում մեծացած և ծնված մի երիտասարդ, որը իմ մասնակիցն այսօր ձեզ կերգի երևանյան մի երգ իր ձևով, և մենք կտեսնենք, հավատանք իրան, թե ոչ, Արնոմ Աբաժանյան, Երևանի սիրուն աղջիկ, Հարություն Հակոբյան։
չի կարելի շատ իրոք աշխատել մի համարի վրա ու դա նկատելի չլինի։ Այս համարի մեջ նկատվում էր մանրամասն աշխատանք թե գործիքավորումից։ Այս ինչքան լավն էր այս երգը, սենց նոր շնչով էլ ինքը իրոք կորուստ չէր ունեցել, ոչինչ չէր կորել այս երգի մեջից, որովհետև շատ ճիշտ գործիքավորում էր, համ այդ Երևանյան հնչեղությունը կար մեջը, համ նոր հնչեղություն կար, շատ լավ էր, դու հրաշալի կատարեցի, զգացվեց, որ հարմարվել ես իրոք լրիվ երգին, կարող է հենց օրիգինալին այդքան չհարմարվեր, բայց ոնց որ այսպես կարած լինեիք այս գործիքավորումը ու դու ու վիճակը, այս էկլեկտիկ վիճակից նաև դուրս եկավ այն, այսինքն այն իսկական պարզ երևանյան վիճակ, այդ աղջիկները, որ սիրահարվում են նստած տեղից, վազում են իրենց հետ ընձգում, ու այս քո վիճակը, այս նոր ականջակալերով, բան, լավ էր, երկու ժամանակները լավ ճիշտ խառնել եք իրար, շատ, իրոք շատ գնահատելի համար էր, ապրեք ձեր աշխատանքի համար։ Շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ բարձր ծափարենք մեր հայ աղջիկներին, Երևանի աղջիկներին, շատ բարձր ծափարություններով, ծափարենք մի հրաշալի կնոջով, գեղեցկացնում է իր ներկայությամբ ժյուրի սեղանը, Շուշանի Կարևշացյանին, և ընդհանրապես X-ֆակտորը, մենք վաղուց չենք հանդիպել։ Եվ իհարկե, Հարություն ջան, շնորհակալություն քեզ, Նիկ Եգիբյանին շնորհակալություն, հետաքրքիր մոտեցմանը, նոր մոտեցմանը, նոր շնչով այս երգին, այս երգը բազմաթիվ անգամ մենք լսել ենք, բայց այսօր մի ուրիշ տարբերակ էր, որը փոխանցեց լավ ու բարի էմոցիաներ, դու էլ շատ լավ արեցիր ամեն ինչ, շնորհակալություն քեզ։ Շնորհակալություն։ Խոսք սկիզբ մնացա, ինչքան հիշում եմ այն փուլերում անընդհատ դուք էիք իրար հետ պարում, հիմա Հարությունը կանգուրենցիա ամեն ինչ ասվեց, գեղեցիկ համարը, դու քո կերպարը, ամեն ինչ իսկապես ստացված է, բայց ես ուզում եմ որպես երգիչ խոսալ վոկալից, ես գիտես քեզ ոնց եմ վերաբերվում քո տեսակին մեր բեմում, բայց վոկալային առումով թույլ էր, համարը շատ գեղեցիկ էր, դու շատ սիրում պարում էր աղջիկների հետ աչկերով, ամեն ինչ շատ ճիշտ էր, բայց ես կուզենայի, որ բինդ վոկալ արդեն քեզանից լսեմ, որովհետև արդեն որ երրորդ անգամը ես սպասում եմ քեզանից ավելի ամուր վոկալային կատարում, որպեսզի բինդ լինես, որովհետև ամեն ինչ ունես բեմում լինելու համար, այն ինչ որ խանգարում է թող բեմի հետևը և դուրս արի բեմ առանց մտածելու երգի։ Մերսի։ Ես ուզում եմ, որ մենք իսկապես բարձր ծափահարենք Նիկ Եգիբյանին, որտեվ ես երգին տվեց նոր շունչ, Նիկ ջան, մերսի շատ։ Նիկը հատուկ առանժերով կարեց ես երգով, հատուկ Հարութի համար այս կատարումը, շնորհակալություն, Նարեկ Պարային համույթը, որը որ տրամադրությունը ցույց տվեց Երևանյան, և իհարկե քեզ Հարութ, որովհետև այն ինչ որ մենք ուզում ենք անել, ցույց տալ հինը և նորը, որ Երևանը հին, Երևանը և նոր Երևանի շունչը մնում է և կմնա, և այդ երգը երգել են 50 տարի առաջ, չգիտեմ ավելի առաջ, հիմա կերգեն նույն Երևանի շունչը կմնա այստեղ, ով էլ որ չուզի կամ ուզի, Երևանը կմնա մեր տունը և այդ տրամադրությունով, որը դու այսօր փոխանցեցիր, ապրես, շնորհակալություն։ Հարություն Հակոբյանի եկենք, ևս մեկ անգամ ծափահարենք և ծափահարենք նաև կրկին անգամ Նիկ Եգիբյանին, ով այս երգի նոր գործիքավորումը արել է հատուկ X-ֆակտոր նախագծի և նաև հատուկ Հարությունի համար, ծափահարենք։ Հարութ ջան, քո ես կատարումից հետ։ Կարայի ավելի շատ, լավ, կարայի ավելի լավ։ Բավականին ժամանակ արդեն ապրում ես Երևանում, ես ուզում եմ և ոչ միայն ես, բոլորս ուզում ենք իմանալ, թե ինչպես ես գնահատում հայ աղջիկատեսակը, որքանով ես սկսել հասկանալ Երևանի աղջիկատեսակը, ինչ է քո համար Երևանի աղջիկը։ Գիտեք, ինձ համար, որ ես հելո Ռուսաստան երկար ժամանակ ապրել եմ, եկել եմ Հայաստան, ինձ համար հայ աղջիկները ամենագեղեցիկ, ամենասիրուն և ամենակնքուշ աղջիկներ են աշխարհի։ Այո, հա։ Սիրուն Երևանի, սիրուն աղջիկներ, եթե ուզում եք, որ Հարություն Հակոբյան մնա մեր նախագծում,
Պետք է քվյարկեք նրա օկտին, իսկ հարությունի հերթական համարն է 01. Շնորհակալություն հարությունից, ապա արենք ճանապարհենք.